Vari Yereko yetherum amben sharnakvum e Israelum hakamartutyuna sharnakvum e Israeli pashtpanutyan banaka haytararel e gishere Gazayi hatvatsum gtnvogh aveli khan 200 tirakhneri vra hartsakman massin. Banaki taratsatsagahortagrutyan mech asvum e vor Israeli taratskum Hamasi 1500 martiki di e haytnaberrvel. Միջազգային հանրության ուշադրությանը հրավիրված է Իսրայելի վրա։ Երկրի վարչապետը կապի մեջ է Ամերիկայի նախագահի հետ։ Ինչպես նշում են լրատվամիջոցները, ԱՄՆ-ն Իսրայելին խոստանում է պաշտպանության համար անհրաժեշտ բոլոր հնարավորությունները։ Մեծ Բրիտանիայի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Իտալիայի և Գերմանիայի ղեկավարները հայտարարություն են տարածել, որում նրանք միանշանակ դատապարտում են Համասին, Թուրքիայի նախագահ Ռեջիփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Անկարան պատրաստ է հանդես գալ որպես միջնորդ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը Համասին կոչ արել դադարեցնել հարձակումները և ազատ արձակել պակիստանցիներին։ Եվրամիության ոչ բոլոր երկրներն են համաձայնվում դադարեցնել օգնությունը պաղիստանցիներին, ինչպես ասել է Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով պատասխանատու Ժոզեֆ Բորելը, Եվրահանձնաժողովը չի դադարեցնի ընթացիկ ֆինանսավորումը, քանի որ դա կվնասի Եվրամիության շահերին տարածաշրջանում և կխթանի ահաբեկիչներին։ Բորելը այս պարզաբանումը հրապարակել է Թվիթերյան իր էջում այն բանից հետո, երբ ընդլայնման հարցերով Եվրահանձնակատար Օրիվել Վարհեյը հայտարարեց, որ Եվրամիությունը ժամանակավորապես կասեցնում է 691 միլիոն եվրոյի չափով օգնությունը։ Ինչպես գրում է Պոլիտիկո ազդեցիկ հրապարակությունը, Եվրահանձնաժողովում անհամաձայնություն կա Պաղիստանին օգնություն դադարեցնելու հետ կապված։ Լուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարն ասել է, Գազայի հատվածում ապրում է 2 միլիոն մարդ, նրանք նույնիսկ Համասի պատանդներ են։ Օրդանի նախագահ հանդիպել է Վրաստանում Իսրայելի դեսպանին Շալվա Պապուաշվիլին, իր ցավն է հայտնել ահաբեկիչների ագրեսիայի հետևանքով առաջացած ողբերգությունների համար և ևս մեկ անգամ դեսպանին հաստատել Իսրայելի իր համերաշխությունը։ Դիվանագետը շնորհակալություն է հայտնել Խորհրդարանի նախագահին, Իսրայելի պետության և ժողովրդի աջակցության համար և տեղեկատվություն տրամադրել Գազայի հատվածից Իսրայելի վրա հարձակման արդյունքների և հակակայլերի մասին։ Մուհամեդ զրուցել է Իսրայելում գտնվող Վրաստանի քաղաքացիների հետ։ Բեշնա քաղաքում գտնվող քաղաքացիներից մեկը նշել է, որ տեղում համեմատաբար խաղաղ է։ Ապաստանները կրկին բաց են, տրվել են տան մտնելու խիստ հանձնարարական։ Ըստ վերջիններից պարբերաբար լսվում են կրակոցների և պայթյունների ձայներ։ Հունգարիայի վարչապետը Վիկտոր Օրբանին պաշտոնական այցով Վրաստանում է։ Թբիլիսիի միջազգային օդանավակայանում բարձրաստիճան հյուրին ընդունել է Վրաստանի արտգործնախարարը, Հունգարիայի Վրաստանի արտաքին և լիազոր դեսպանը և Վրաստանում Հունգարիայի դեսպանը։ Վիկտոր Օրբանը պատվիրակության հետ է այցելել այցի շրջանակներում, նախատեսվում է Օրբանի և Ղարիբաշվիլիի դեմ հանդիպում։ Բացի դրանից նաև վրաց-հունգարական միջկառավարական հանձնաժողովի նիստ, որից հետո տեղի կունենա հուշագրի ստորագրման արարողությունը։ Վրաստանի և Հունգարիայի վարչապետները ԶԼՄ-ների համար հանդես կգան համատեղ հայտարարություններով։ Թբիլիսիում տեղի ունեցավ մասնագիտական կրթության զարգացման նոր տեսլականի շնորհանդեսը։ Կրթության նախարարությունը նախատեսում է թարմացնել որակավորումները, սահմանել ոլորտային առաջնահերթություններ և թարմացնել մասնագիտական կրթության ֆինանսավորման մոդելը։ Խորհրդարանի նախկին պատգամավոր Իրակլի Սեսիաշվիլին ազգային շարժման անդամ Իրակլի Նադիրաձեի դատի է դվել գլխավոր դատարանում զրպարտչական քարոշչություն տարածելու մեղադրանքով։ Սեսիաշվիլին իր անունը Վակեի այգու ողբերգության հետ կապելը գնահատում է որպես իր հեղինակությունը վնասելու փորձ։ Խորհրդարանի սպորտի և երիտասարդության հանձնաժողովում քննարկվել է Վրաստանում ազգային սպորտի և խաղաղության նախագծերը։ Նախագիծը ենթադրում է ժամանակավոր բաժանարար գծի մոտ գտնվող Էրգնետի գյուղում սպորտային համալիրի, մարզադաշտի և երիտասարդների զարգացման տարածքի կառուցում։
Դրանը պատակն է պատերազմից տուժած երիտասարդների շրջանում massայական սպորտի զարգացումը եւ այս ուղությամբ կրթական գործընթացների ներդրումը։ Մարկետինգի շինարարության ընթացքը այսօր ստուգել է Թբիլիսիի քաղաքապետը։ Կենտրոնը նախատեսված է ավելի քան 100,000 շահառուի համար։ Շինարարության ավարտից հետո բազմաֆունկցիոնալ կենտրոնում կտեղադրվեն ֆուտբոլի, բասկետբոլի եւ մարմնամարզության սրահներ, պետք է կազմակերպվեն նաեւ մարզումների եւ մարզանքների համար նախատեսված տարածքներ, լողավազաններ, բազմաֆունկցիոնալ սպորտային կենտրոնի հիմնական շինարարական աշխատանքները կավարտվեն 2023 թվականի վերջին։ Այս պահի համար այսքաններ, կվերադառնանք գլխավորի ժամանակ առայժմ։